ձեզ հերոսատի դողվարեկաններ, դուք դիտում եք ABC TV ուղիղ եթեր հաղորդաշարը, որ սփռվում է երկու շաբթի մինչև ուրբաթ օրեր երեկոյան ժամը 9-ին, կիրակի առավոտյան ժամը 10-ին այս կայանում։ Այս ծրագիրները բոլորը կրկնվում են հաջորդ օր, կեսօրից հետո ժամը 2-ին։ Այս ծրագիրը սփռվում է չարթրի 384 ալիքով, սպեկտրումի 1623 ալիքով, անտենայով 14 ալիքով և ABC.TV ձեր հեռախոսների վրա, ինտերնետի միջոցով և Facebook-ի միջոցով աշխարհի որևէ տեղում կարող եք դիտել և հետևել բոլոր այն ծրագիրները, ինչ որ հեռարձակվում են այս ալիքի միջոցով։ Այսօր ես հյուր ունեմ, տաղավարում ընդունենեմ, հրավիրենեմ մեր հյուրին, որ այստեղ է և պետք է խոսենք մասամբ, իմ հյուրը ներկայացնելու է հուսալցություն և նաև լավատեղյակ է դեպքեր, ինչ-որ տեղի ունենում Հայաստանում և բոլոր Սփյուռքում ինչ է կատարվում, ձեզ կբացատրի իրենց գործունեությունը։ Իմ հյուրս է այս վայրկյանին տաղավարում է պարոն Հակոբ Տեր Խաչատրյանը, որը Հայ Հեղափոխական Դաշնակցության Բյուրոյի ներկայացուցիչն է։ Բարի եկեք այս ծրագրին։ Բարոդեզանք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ, դուք վստահ եմ, որպես կուսակցություն հետևում եք հայության աշխատանքները, ինչ է կատարվում հայոց ժողովրդի կյանքում, ինչ է տեղի ունենում, ու սկսեմ նախ առաջին հարցը, որ դուք լավածանոթ եք, երկու տարի առաջ մենք մինչև այդ ժամանակ ունեինք Ղարաբաղ, ունեինք և ուրախ էինք, որ ես ինքս ներկայ եմ եղել, տեսել եմ, երբ դուք էլ այցելել եք և հաջողություններ ունեինք, կորուստ ունեցան։ Եվ նաև վերջին ժամանակը այս 44 օրվա պատերազմի ժամանակ այդ տեղի ունեցավ, իսկ հետո հաշարում, այսինքն կապը ժողովրդի 120 000 կամ 150 000 բնակիչ ունեն Ղարաբաղում, այսպես հայրենասեր, իրենք այդտեղ մնացել են, այդտեղ ուրեմն պետք է համարել դա զոհաբերություն, որ հայրենիքը պաշտպանում է։ Եվ հիմա կապը խզված է, դժվար կացության մեջ են։ Դուք խնդրեմ, երևի հետևում եք այդ հարցին, ունեք կապեր ունեք այնտեղ, ձեզ ամեն օր տեղեկացնում են ինչ է կատարվում։ Այս երկու հարցը խնդրեմ, եթե ձեր կարծիքը տվեք այդ մասին։ Սիրով նախսեմ, որ որպես Հայ Հեղափոխական Դաշնակցություն, բնականաբար մեր առաքելությունը հայության և հայրենիքի ծառայելն է։ Մեր հիմնադիրներն անգամ 133 տարի առաջ գրեթե այդ ունեցած էին այն իմաստությունը, հստակորեն նշելու, որ այս կազմակերպությունը պիտի ծառայի հայրենիքին անշուշտ, այդ ժամանակ հայրենիքը անկախ չէր, և հայրենիքը ստեղծելու հարցախորություն ուներ, բայց նաև չէր մոծած հայության գարիքները, որովհետև որպես սփռված ազգ, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը միշտ փորձած է գերտել այդ ժողովրդի մեջ մեկ ազգ, մեկ հայրենիք ունենալու գաղափարը, և այդ հայրենասիրական ողումով իրենց իսկական գործի լծելու, որպեսզի նաև խոսքը մեր քարոզածները վերածվին գործի։ Եվ այդ ուղղությամբ ասեմ, որ ուրախ ենք, որ այն քիչ համահայկական, քաղաքական և ազգային ազգական բայկար մղող կազմակերպություններն ենք, որ կաշխատինք աշխարհով մեկ, կրեթե բոլոր դեղ ուր հայություն գոյություն ունի։ Հայրենիքի վերաբերյալ, ինչպես նշեցիք, մենք ունինք շատ կարևոր թերահավատություն, Հայաստանի մեջ այն համախմբող ուժն ենք, որ կփորձենք ազգային քաղաքապարախոսության հիմքեր ունեցող բոլոր ուժերը համախմբել և առաջ կառնել ազգային նոր աղետներու, որովհետև այս վերջին դարիներու ընթացքին, երկու-երեք դարիներու ընթացքին մենք դժբախտաբար ունեցանք մեծ գործներ։ Շատ ճիշտ նշեցիք, որ մոտավորապես այսքան շուրջ 30 տարիներ առաջ մենք անխոցելիության զգացմունքն ունեինք, որովհետև Հայաստանը ազատագրված էր, իր անկախությունը վերակրած էր, Արցախի պատերազմը տրական ավարտ ունեցած էր, ջավախքի մեջ մեր հայրենակիցները բոլորին ամբուրգաչած էին իրենց հողին և գաբրեինք ազգային ուրախության և վերելքի շրջան։ Այդ ամբողջը փուլ եկավ 2020 թվականի աշնան 44 հոկտեմբերյան պատերազմի ընթացքին։
On մեծ սխալներ կործեց այս նոր իշխանությունը, որովհետև պետք է ամեն քնով խուսափել այդ պատերազմին, եթե ինքը գիտեր մեր ընդհանուր վիճակը, բանակի գարկավիճակը, մեր ճշտամի մոդելումները եւ նաեւ այն լողությունը դժբախտաբար, որ իրենց շարժումի առաջին օրերին իսկ հարգ եղած գարեվորությունը չէին ընծայած Հայաստան, Ռուսաստան հարաբերությունները եւ Հայաստան-Իրան հարաբերությունները, որոնք երկու քնալ չափազանց կարևոր հաստատներ են Հայաստանի համար։ Առաջինը որպես շրջանի մեծ ռազմավարական տաշնակից եւ անվտանգության երաշխիք տվող Հայաստանի, իսկ երկրորդն էլ շահակրկը, Իրանի բարակային շահակրկված պետություն, որ այո, արևմուտքի հետ լուրջ խնդիրներ ունի, բայց ինչ կվերապետ Հայաստանի, շահերը կհամընկնեն եւ այդ ուղղությամբ ինքը ունեցած է թվական ազդեցություն Հայաստանի ճակատագրի հետ, վերջին շրջանի ճակատագրի հետ։ 44 օրյա պատերազմը աղետ էր մի քանի մագաղթակներով։ Նախ բնականաբար մենք ունեցանք հողային մեծ կորուստներ, Արցախը գրջադրեցավ, մեր Արցախի համաբերության 75%-ը մոտավորապես գրավեց թշնամին, եւ այն բաժինը, որ մնաց, բարեպաղթաբար գբնակվի հայությամբ, եւ ուրախ ենք ասելու, որ մեր այդ 120 000 հայրենակիցները, որ ցեր նշած ընդհանուր թիվը 150 000-ի 120-ը վերադարձած է Արցախ պատերազմին հետ, եւ ադիգա լավագույն չափանիշն է իրեն հայրենասիրության, որը այդ ժողովուրդը իր ոդերը բինդ գաբաձե հողին, որը փնիկ ժողովուրդ է, հազարամյակներով այնտեղ կորիչուն ունեցած ժողովուրդ է, հակառակ Ադրբեջանի ամեն տեսակի ցափրտուկներում, և պատրաստ է մնալու նաև բինդ և շարունակելու պայքարը։ Որովհետև հայ ապագան տաշնակության համար, այո, մեծ գորուստ է բնականաբար 2020 թվականի այդ 44 օրյա պատերազմը, բայց ճակատամարտիմը գորուստ է, որովհետև պատերազմը դակավին նշանակում է։ Այդ պատերազմը դարբեր ճակատներով վերա մենք շարունակենք, որը գիտեք, որ աշխարհով մենք այդ պատերազմի ընթացքին և պատերազմին ետ կլծվեցանք քաղաքական, կարոշչական, նյութական և ուղագիորեն թաշտի վրա գամավոր ազատամարտիկներ դրամատիկով կորցին։ Այս չորս ուղություններով աշխատանք տարինք, և պետք է ասել, որ բավական լուրջ արդյունքներով հանգեցանք, սակայն դժբախտաբար մենք ալ դերեկացանք ինչպես ժողովուրդը, որ պատերազմի ընթացքին իշխանությունները, Հայաստանի իշխանությունները ամբողջ իրողությունը չէին ներկայացուցած, և դժբախտաբար պատերազմն ունեցավ այն ավարտը, որում բոլորսալ ծանոթ ենք։ Մենք ամեն քնով Արցախի իրավունքները պաշտպանելու, ինքնին մանավանդ ինքնորոշման իրավունքը պաշտպանելու, անոր գարքավիճակի հարցը միջազգային դաշտի մեջ մղելու, համաշխարհային պայքար դանելու կողմնակիցն ենք, և այդ օրինակները տեսած եք վերջերս, որովհետև այս շրջապակում են երկու տեղ ունեցավ, որովհետև հիմա Ադրբեջանը կփորձե Արցախը լրիվ մեկուսացնել և գտրել աշխարհեն, որովհետև իրենք միշտ փապակած են Արցախ ունենալ առանց հայության, և մեզ համար չափազանց կարևոր է, որ աշխարհը այս հարցին դա պետք եղած օժանդակությունը, առաջնահերթությունը, որովհետև գիտեք, այնպիսի մեծ խնդիրներ կան աշխարհի մեջ, որ երբեմն դժբախտաբար հարավային Կովկասի հարցերը կդառնան երկրորդական։ Մեր չանքն է առաջ բերել այդ, ինչպես Ուկրաինային հիմա այսքան ուշադրություն են դարձնում, իսկ մեզ հետ պարտ չի խոսում, և այդ ուղղությամբ է, որ դժբախտաբար երբեմն մոծված կոնֆլիկտի գարկավիճակի դմատնվի համաշխարհային իմաստով, բայց մեր չանքերը գարթունավորվին, որովհետև տեսակով վերջերս եվրոպական թատերապեմի մեջ, ամերիկայի մեջ, կանադայի մեջ բավական հաջողություններով հասանք անգամ ևս շեշտավորելու, թե Արցախի հարցը չէ գարկավորված, անոր գարկավիճակը չէ ժշտված, և որքան էլ Ադրբեջանը հոխոր դա, թե իրեն համար այլևս Արցախի հարց գոյություն չունի, հայ ժողովրդի համար այդ Արցախի հարցը գա, և դակավին պետք է գտնել իր վերջնական լուծումը համաշխարհային մակարդակով, որպես այդ ժողովուրդը կարողանա ապրիլ կոծել, զարկանալ իր հողի վրա, և անշուշտ մեր փոփակն է, որ վերջի վերջո անգախանա ու անգախության հետ միանա մայր հայրենիքին։ Այս վերջին ժամանակում, երբ որ հիմա կապը Արցախի և Հայաստանի կտրվել է, այդ մասին ինչ կուզեիք ավելացնել, ավել մանրամաս, եթե գիտեք, տեղյակ եք։ Բնական է, որ կապի մեջ ենք մենք Արցախի իշխանություններուն հետ, և նաև անձնապես, ոն ֆիզիկապես ներկայ է մի քանի անգամ Արցախի մեջ անցյալ տարվա ընթացքին, և գիտեք, հայաբական տաշնակության ղեկավարությունը միշտ ներկայ եղած է և մասնակից Արցախի այլազան իրադարձություններում։ Այդ իմաստով նաև ունենք Աշխույժ Գորիս Արցախի մեջ, որ ղեկավար է Արցախի գետոնական կոմիտեն, և
հիմնական անհրաժեշտությունը այս հանգրվանին աբաշրջապակելն է, որտեղ այդ շրջապակումը գերծ հանգամանքով է տեղի ունեցած, որովհետև իբրև թե գենսոլորտային հարցերու մասնակիցներ գործած են խզել այդ կապը, բայց հստակ է, որ ծրագրված պետականորեն իրականացվող ծրագիր է, և որովհետև այնտեղի Ղարաբաղ ուժերը կարողությունը չունին այդ շրջապակումը ամեն կնով աբար շրջապակելու, Ադրբեջանը օգտվում է այդ կարգավիճակից, որովհետև Ռուսաստանի համար Ադրբեջանն էլ թարցած է գրեթե նույն ձևի ռազմավարական տաշնակից, և Ռուսաստանը կփորձե բալանսավորել, կփորձե գտնել միջինը Հայաստանի և Ադրբեջանի հարաբերություններում, որ ինչ որ միշտ նպաստավոր չէ մեզ համար։ Սակայն անհրաժեշտ է մի քանի կարևոր հանգամանք։ Առաջին, որ Արցախի ժողովուրդը բինդ կարճած մնահողին, և այդ ուղղությամբ անհրաժեշտ է դալ հույս։ Այդ պատճառով ողջունեցինք մենք Ռուբեն Վարդանյանի որպես բետնախարար նշանակումը, որովհետև Մոսկվան թողելով և եկավ և հաստատվեցավ Արցախ որպես մեծ կարողականության դեր անց և հայրենասեր նաև մարդ, այդ Արցախի ժողովրդի մեջ որոշ թրական տպավորություն ստեղծեց։ Դժբախտաբար միանշանակ չէ ընդունված իր նշանակումը, որովհետև Արցախի մեջ կան որոշ հարցեր, և ադրբեջանցիները ու Հայաստանի իշխանությունները կփորձեն գալերածին չափ նշանակցնել այս նոր նշանակված բետնախարարի տեղակատարությունը։ Ադրբեջանցիները կսպառնան, թե որ մեկ լուծում գալի չէ, մինչև անժանակ, որ ինքը հոնգը մնա, իսկ Հայաստանի ղեկավարությունը կփորձե իրեն հլու կամ ագադար իշխանություն տեսնել Արցախի մեջ, որ անպայմանորեն Ռուբեն Վարդանյանը չի ներգրավեցնել այդ, և այդ համար կփորձեն նաև այդ նույն ճնշումը իրեն կարպանեցնել։ Մեզ համար չափազանց կարևոր է և գրկաչալերեն, որ Արցախի մեջ պետք է լինի ամբողջական միասնություն։ Այսօր մենք որպես նաև այնտեղ գործող քաղաքական ուժ հայտնաձենք մեր դրամատությունը, պատրաստականությունը, մեր ամեն ուժերը լարելու և դրամատելու Արցախի։ Այդ ուղղությամբ արդեն անցած ենք նյութական հանքանակային աշխատանքի, Հայկական միության ջանքով ունենք ծրագիրներ Արցախի մեջ, քաղաքական կյանքի մասնակից ենք Արցախի բարակային, և նաև բավական լուրջ օժանդակություններ կհասցնենք ժամանակին, ընդհանրապես փորձելով այդ համատրել Երևանի մեջ գործող Արցախի ներկայացության հետ։ Բազմաշերտ մագարտակի հարաբերություններ են և գործնական աշխատանքի պատկերացումները, որ կփորձենք վերաձել իսկական գործի։ Շնորհակալ եմ։ Իմ հյուրս է պարոն Հակոբ Տեր Խաչատրյանը, այստեղ է, ներկա է ստուդիոյում, և մենք պիտի կարճ դադարեցնենք ու կվերադառնանք։ Մենք վերադարձանք, իմ հյուրս է պարոն Հակոբ Տեր Խաչատրյանը, որը ներկայացնում է Հայ Հեղափոխական Դաշնակցության Բյուրոյի ներկայացուցիչն է, այստեղ գտնվում է, այստեղ ստուդիոյում։ Պարոն Տեր Խաչատրյան, ուզում եմ ձեզ հարցնել հիմա։ Մենք պակտ, ինչպես իրենք ասում են, համաձայնագիր ունենք այդ նախկին Սովետական Միության երկրների հետ, և Ադրբայջանը մեր տարածքը Հայաստանից, հիմա չենք խոսում Արցախի մասին, խոսում ենք Հայաստանի մասին, և մի տարածքներ գրավեն են։ Ինչպես եք դուք տեսնում, կամ երբ խորհրդակցում եք այնտեղ, նրանք որ մասնակետ են, նրանք որ լավատեղյակ են, ինչպես են ձեզ բացատրում այս հանգամանքը։ Շատ ճիշտ եք, որ Հայաստան ունի անշուշտ հատուկ տաշնակիր Ռուսաստանի հետ, և նմանօրինակ պայմանավորվածություն նաև ՀԱՊԿ-ի հետ։ ՀԱՊԿ-ը այդ մի քանի երկրներու տաշինքն է, որ մեկու հանդեպ, եթե սահմանային հաց տեղի ունենա, պետք է բոլորը արձականք են։ Դժբախտաբար այդ թե ՀԱՊԿ-ը, թե Ռուսաստանի բարակային մեկնաբանությունը, որ դրված է, այն է, թե մինչև այն ժամանակ, որ սահմանակրծումը և սահմանազդումը դագավին տեղի չէ ունեցած Ադրբեջանի և Հայաստանի միջև, կան վիճելի սահմանային գետեր, և ասոնք բազմաբար սահմանային մանր պրնգումներ են, որ չեն նկատել ներխուժում։ Սա անշուշտ մեզ համար անընդունելի բացատրություն է։ Մեզի համար Հայաստանը շատ ավելի հստակ և շատ ավելի գանուխ պետք է պահանջել իրավունքը, որ չլավ, բայց վերջին բահուն այդ իշխանությունները լին այդ պահանջկը, և պետք եղած արձականքը չգտան, որոնց համար մենք էլ փողոքեցինք, որովհետև գիտեցինք, որ
Ռուսաստանը պետք է շատ ավելի վճարական քայլերով թիմը պաշտպանելու համար իրազմավարական տաշնագիծը։ Ճշմարտաբար այստեղ նաև պետք է իրավաշտելանք, տեսնելու համար, որ այսօր առաջին անգամն է 100 տարի ևը, որ Թուրքիա ադոնված է հարավային Կովկասի մեջ տեղակատարություն ունենալ։ Այսօր Թուրքիան 100 տարի հետ ոչ թե միայն ինքը խորհրդադու է Ադրբեջանի, այլ ուղղակի մասնակից է 2020 թվականի պատերազմին։ Նույնիսկ ադոնվեցավ իրեն, որ Շուշի քաղաքի մեջ Ադրբեջանի հետ ստորակվել է ռազմավարական տաշնակի, որ Ադրբեջանի թեմ հարձակումը նկատվի նաև Թուրքիո թեմ հարձակում, և սա վտանգավոր զարգացումը մեզի շատ կմտահոգի։ Բնականաբար Ռուսիա-Ուկրաինա պատերազմն ալ գաստ է ընդհանուր գաղթության վրա, և Ռուսաստանը այսօր Ադրբեջանին հանդեպ ունի հատուկ զգայնություն և չուզել գործընծնել Ադրբեջանը, որպես ամբողջովին իր թեմքը չթացնել թևի արևմուտք։ Եվ այդ ուղղությամբ է, որ կբալանսավորե, այսպես կոչված, ինչպես Հայաստան օգտագործեն այդ պարը, իր հարաբերությունները Հայաստանի և Ադրբեջանի մեջ, գրեթե երկուքին ալ տիրելով որպես ռազմավարական տաշնակից։ Հոս է մեր տարակարծությունը, և այդ ուղղությամբ չափազանց կարևոր է շեշտել, որ մենք կբաղանչենք, որ Ռուսաստանը ավելի վճարական տեղակատարություն ունենա և իր պատասխանատվությունը ստանձնի։ Բայց նաև կգիտակցենք, որ Հայաստանի բարակային միակ ուժը, որ անոր անվտանգության երաշխիքներ գտնադալ, հակառակ արևմուտքի մեջ լսված խոստումներու, որոնք գտնան քորձի չվերածվի, այսօր Ռուսաստանն է, և այդ ուղղությամբ պետք է չթերակնահատել իր թերը։ Նաև նույնքան մտահոգիչ է ճիշտ այդ պատճառով, որ Հայաստանի մեջ իշխանությունները զարգացնեն հակառուս տրամադրությունները Հայաստանի մեջ, որ ինքնին գնա աղիտալի հետավանքներ ունենալ։ Մենք պետք է ունենանք դիվանագիտական խոհեմությունը, անդրադառնալու թե ինչը կարելի է և ինչը կարելի չէ, և այդ ուղղությամբ անցնելու ազդու աշխատանքի։ Շատ լավ։ Հիմա դուք այստեղ եք, պատճառ կա, որ այստեղ եք, բնականաբար 132-րդ տարեդարձն է, ինչ պիտի տոնվի, գալի կիրակի օր, և բոլորը հրավիրված են կարծում։ Այո։ Հիմա մենք իհարկե ֆլայերը ունենք, որ ցես կցուցադրենք, որտեղ է տեղի ունենալու, ո՞ր ժամի տեղի ունենալու։ Այդ հանդիպման մասին ամփոփ, եթե կուզեք, հանրատարնան, հետո անցնենք հաջորդ հարցին։ Հայ ապագան տաշնակության համար ավանդույթ է դարեգան թրությամբ իր օրը նշելու։ Եվ 132 ամյակը մի քիչ ուշացումով փետրվարին ենք նշում Լոս Անջելեսի մեջ, ու շատ մի երկիներու մեջ արդեն տեղի ունեցավ այդ նշումը, հիմնականի մեջ հաշվետվության օր է, ուր հայ ապագան տաշնակությունը ներկայանա ժողովրդին, այո, բոլորը դա լրավիրված է անշուշտ այդ ծրագրին, ուր հայ ապագան տաշնակության ներկայացուցիչներ և հայթադի մեր զինվորները հանդես պիտի գան հաշվետվության բացատրելու համար այն աշխատանքները, որոնք իրագործած ենք մեկ տարվա ընթացքում, և մանավանդ այն տեսլականը, որ ունենք հիմնահարցերու բարակային, ինչ կվերապերի Հայաստանի, ինչ կվերապերի Արցախի, Ջավախքի, ինչպես նշեցիք, և նաև Սփյուռքի։ Այդ ուղղությամբ ասեմ, որ հայ ապագան տաշնակությունը ձավալած է աշխատանքներ գազմագերպական մագաղթակի, քաղաքական մագաղթակի, նյութական օժանդակության մագաղթակի, մի քանի օրինակներ նշեմ, որպեսզի շատ չէր գարեմ այդ բաժինը։ Քաղաքական նպատակները հստակ են, ինչ կվերապերի Հայաստանի անոր միջազգային հեղինակության բարձրացման խնդիրներն են և լաբիինգի աշխատանքներ ամենուրեք, Արցախի բարակային ինքնորոշման իրավունքի շեշտավորումներ և անկախության ճանաչման հետապնդումը, ցեղասպանության հարցը և մեր ուրեմն պահանջատիրության դոսյեն գմնա կարևոր արագարկ, հայ երիտասարդության քաղաքականացման խնդիրն է։ Իսկ ինչ կվերապերի օժանդակություններու, մենք թշպախտ շրջանի մեջ կապրինք, ու ոչ միայն հայրենիքը, այլ նաև մեր մերձավոր արևելքի կամ միջին արևելքի կարևոր համայնքները մեծ ցնցումներ է գանցնում։ Քաղաքական դակնապ, ինչպես Սուրիոյի Լիբանանի բարակային, դնդեսական դակնապ, նույն թեև համաշխարհային դնդեսական դակնապ գոյություն ունի, բայց շատ ավելի մեծ հարված ստացած է Լիբանանն ու Սուրիան, վերջերս նավահանգիստի պայթյում Լիբանանի բարակային, իսկ Սուրիո բարակային էր երկրաշարժ։ Այս ամբողջ ճշպախտությունները շարունակաբար նաև մեզ հունավորած են, որպեսզի մեր աշխատանքում մեկ կարևոր բաժինը նաև դրամատրենք այդ համայնքներու օժանդակության կորձին, այսինքն ամուր նեցուկ կանգնելու կորձին, քաղաքականորեն, կարոշչականորեն և նյութական օժանդակության։ Սա էլ կարևոր աշխատանքներու ձիրեն է, որ հայ ապագան տաշնակությունը իր ընդհանուր օրակարգի մեջ կներառի։ Դա նաև երիտասարդության ներկայացման հարցը,
եւ ինչպես հայերենի բարակային քիչաչ կնշեինք, Արցախը հավաշճապակելու անհրաժեշտությունն է հիմա, որոնն համար գործենք ստացել նաեւ համահայկական խորհուրդ, որովհետեւ փոլորով ամուդն է ցուկապին Արցախին եւ Արցախը ինձ ինքը չսկա մեկուսացված կամ ողացված։ Շնորհակալություն բացատրության համար։ Իմ հյուրս է այս վարկյանին տաղավարում հյուրընկալն եմ հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչը պարոն Հակոբ Տեր Խաչատրյան այստեղը տաղավարում է եւ խոսում ենք այն հարցը ինչ որ հայության վերաբերում է կարշտաթար պիտի վերցնենք կվերադառնանք կշարունակենք ծրագիր մենք վերադարձանք պարոն Հակոբ Տեր Խաչատրյանի իմ հյուրը այսօր, որը ներկայացնում է հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի բյուրոն է ներկայացնում ներկայացուցիչն այսինքն եւ խոսում ենք տարբեր նյութերի մասին եւ այդ նյութերից մեկը հետաքրքիր հանրությանը սա է որ նախկին դաշնակցության տեղական ղեկավարությունը հիմա պրոբլեմ ունի ընդհանուր դաշնակցության հետ կամ բյուրոյի հետ կամ կազմակերպության հետ։ Ինչ կասեիք այս մասին, ինչու եկավ այս կետի հասավ եւ որն է ելքը, որպեսզի դուք միշտ կարողանաք միասնականություն հիմա ձեզ մեջ այդպես պարակտում աղ, ինչպես կբացատրեք։ Ինձ համար բավական բազ է խնդիրը, որովհետև այնպես չէ, որ գիտեք հանգած վերջի միան երկու տարին է որ տեսեված այս, անցյալին ալ որոշ թշկողություններ եւ խլդումներ ինչպես նշեցիք դուքալ դերի ունեցած են, բայց միշտ մեր գուսակցական ընկերները ռեգավալությունը ունեցած է հասունությունը անդրադառնալու, որ գուսակցությունը ինքնին ունի ամուր ներքին ժողովրդավարություն եւ այդ հարցերը պետք է ներքնաբես լուծի։ Սակայն Արևմտյան շրջանի մեջ ինչպես նշեցիք տեղական նախկին ռեգավալություն, որ երկար դարիներով գաչած է պաշտոններում, վրա ինձ ինքը կդավ մեկ այմիսի գացության մեջ ու որոշեց չհնազանդիլ հայաբաղական դաշնակության գալնակվին, գետողական իշխանության նույնիսկ ընդանուր ժողովի որոշումներուն և ծեղովմա այդ պատճարովալ թժեցին դենց երդումը և ամեն մեկ դաշնակցական հստակ իր երդումը գուդա ասելով որ իրենք կնդունին ոչ թե միայն ծրագիրը, այլ նաև կանոնակիր և գուսակցական որոշումները։ Եվ ամեն մարդ գիտե հայապական դաշնակցության մեջ, թե առհասարակ այս ժողովրդի այն զանգվածը, որ կհետևի մեր ընդհանուր աշխատանքներում, որ դաշնակցության գամքը կներկայացնի ընդհանուր ժողովը, որ կկումարվի 4 տարին անգամ, և այդ ընդհանուր ժողովների միջև դաշնակցության քաղաքականությունը կվարի բյուրոն, և դաշնակցության գամքը կներկայացնի բյուրոն երկու ժողովների միջև։ Դժբախտաբար որոշ խմբակը որոշեց չընդարգվել, որոշեց առանց բյուրոյի օրդության և բյուրոյի հովանավորության ստեղծել անչատ ղեկավարություն, փոցել գայքման շարժ քույքերի վրա իր դիտությունը հաստատել և այսով ստեղծվեցավ այդ երկփեղումը, որում գտնվեք։ Գացությունը, որ անշուշտ մենք կգտնենք անունների և ցավալի, և այդ ուղղությամբ լուրջ աշխատանքներ ենք արած։ Անոր վերջին օրինակը մեր այս նոր բյուրոյի ընդունելն անմիջապես հետ մենք ընդդվեցանք անցյալ քառնան, արդեն իսկ հատուկ առաջարկով փորձեցինք համախմբել այդ ուժերը և շատ թրական ձևով ներգրացնել 9 գետերի բաղկացած մեկ կարևոր մոդեցում և անգերց երկարացինք ձեռքը, որ փակենք այդ ներքին վերքերը և վերադառնանք ամբողջական միասնականության։ Դժբախտաբար ոչ այդ բոլոր գետերն են, որ ընդունվեցան և այդ ղեկավարության մեկ մասը կոնե համարեցավ իր գեցվածքի մեջ և չուզեց այդ ամբողջական միասնականություն դեսել։ Գցավ ինքը այդ իրողության համար և ամենայն թեպս մենք մեր կոզը շարունակելու ենք, մենք մեր աշխատանքն ունենք, ինչպես գիտեք, ոչ մեկ համահայկական գազմագերպություն, մանավանդ տաշնակության նման գազմագերպություն ունի իր գետնողական ղեկավարությունը և այն խմպակները, որոնք այս կամ այն պատճառով ինչ ալել իրենց պատճառը, կուզեն հերանալ այդ գետնողական իշխանություններին և իրենք իրենց ունեցած քաղաքականությունը բարդացնել, այդպիսի խմպակները ոչ մեկ դեղ չեն հասնել և Վատիկան ինքնին բնականաբար գնա վերածվի լանչատողական շարժումի։ Մեր հույսն է,
որ մարդիկ իրապես կանդրադառնան իրենց այդ սխալին եւ գործազավերին եւ վերադառնան դու։ Շնորհակալություն բացատրության համար։ Հիմա խոսենք երիտասարդության մասին։ Ինչ աշխատանքներ է ծավալվում ձեր կուսակցության կողմից։ Գիտեք, մանավանդ այս արևմտյան երկրներում մենք կանգնած ենք դժվար կացության առջև, ծնողները այդքան ազդեցություն չունեն։ Դրսում շատ ճիշտ եք, բավական դժվարացած է այդ աշխատանքը, բայց ան հուսալի աշխատանք չէ, ընդհանրապես մենք այս վերջին երկու շրջաններում բյուրոն առաջացած է ընդլայնված երիտասարդական խորհուրդ, որը կբաղկանա համաշխարհային ներկայացուցիչները, միակ կազմակերպությունն է, որ ունի այդպիսի խորհուրդ, որոնք կսպարի համագուսակցական և համահայկական նախաձեռնություններով, որպես երիտասարդությունը կովքովիր է, երիտասարդության մեջ վարբահե հայրենասիրությունը, բայկարի ցուլման թեմ, և նաև, ինչպես քիչարաշտշեցի անգամ անալ շեշտեմ, նաև քաղաքականացնե այդ երիտասարդությունը, որպեսի մանավանդս բյուրգի պարակային մենք լակ լուրջ թերակատարներ քաղաքական իմաստով, և այդ ուղղությամբ ունինք հաջողություններ այսօր արևմտյան աշխարհի մեջ, ունինք մենք տարբեր հայացքի բատկանվորներ, երեսփոխաններ, նահանգային ներկայացուցիչներ, քաղաքապետական ներկայացուցիչներ, և սկսած ենք իրապես այդ քաղաքականի հոգեբանությանը դուրս գալով լավապես համարգված լալ մեր այդ տարբեր երկիներում մեջ և մասնակից։ Նոր Հայաստանի մեջ ավարտեցինք մեր երիտասարդական համակումարը, որում մեկ մասը տեղի ունենալ Արցախի մեջ, բայց դժբախտաբար շրջապատման պատճառով տեղի չունեցավ, և տեղափոխեցինք Գորիս, մեկ կողմերը լավ էր, որովհետև Գորիսի մեր ժողովուրդը վայելեց մեր երիտասարդության ներկայությունը, ավելի քան 60 տարբեր ներկայացուցիչներ եկած էին աշխարհի 4 կողմերեն, և մշակեցին իրենց ծրագիրը, որ պիտի իրագործվի հրաչիկա դարվա ընթացքին։ Ուրեմն ունինք առողջ կազմակերպություն, առողջ երիտասարդական և ուսանողական միություններ, անոնց համախմբող մեր հոյետաբյուրոյի գողքին գործող երիտասարդական խորհուրդ, և նաև ընդհանուր հայտարի հանձնախմբելու և մեր ուղեկից կազմակերպությունների ջանքով նաև այդ երիտասարդությունը կփորձենք ամուր գաբել հայ կյանքի և զինենք մեղել նաև մեր ապրած երկիներում մեջ քաղաքական կյանքի։ Շնորհակալություն բացատրության համար։ Մենք եկել ենք ծրագրի ավարտին։ Ձեր վերջին խոսքը, եթե կուզեք ուղեք մեր հանրությանը, մեր ժողովրդի, մեր հեռուստադիտողին։ Իմ ամենամեծ փափակները, որ այդ համահայկական միասնականությունը, որ այդքան անհրաժեշտ է այսօր, կոյանա ամուր ազգային քաղաքապահպանական հիմքերի վրա, թե Հայաստանի մեջ, թե Արցախի բարակային և թե իսպիրուս աշխարհի։ Հայաստանի բարակային հստակ է, որ մենք ունենք լուրջ տարակազմություններ գործող իշխանության հետ, որտեղ անոնք կնկատենք ազգային քաղաքապահպանության բարբված, և նաև այնպիսի ուղիմը ճշտած, որ գնա առաջնորդել Հայաստանը թրկացման, այդու համար պետք է զգաստության բերել և ետ կանգնեցնել զիրենք այնպիսի ազգագործան քայլերը, որոնք ունենան երկար շունչի վրա հետևանքներ։ Արցախի բարակային էական է ներքի միասնությունը, և այդ ամեն չանք թափելու ենք, որ ստեղծվի համահայկական համախորություն, համահայկական խորհուրդ, եթե կուզեք, որպեսզի ամրորեն կարճած մնանք Արցախի կողքին և նպաստենք անոր։ Ճավախքի բարակային ուրախ ենք սելու, որ մենք միշտ խթան անցկացած ենք այնտեղ երիտասարդական գետոններու հիմնացումով, և անոնք կգործեն, նույնիսկ կարելի եղավ Թումոմը հաստատել այդ գետոնները մեկու մեջ, որպեսզի երիտասարդության նաև այլ տեխնոլոգիկ բաժնով սպարի, իսկ ըստ Բյուրգի տարածքին հիմնականի մեջ այդ երիտասարդության ինքնության հացն է, քաղաքականացման խնդիրն է, և երիտասարդության գործի գաբելու հրամայականը։ Շնորհակալություն պարոն Հակոբ Տեր Խաչատրյաններին հյուրս, որը Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչն է, որ հարցազրույցը տեղ ունեցավ այստեղ, իսկ ձեռնարկ է կազմակերպած 132-րդ տարեդարձի առիթով դաշնակցության կազմության, որը տեղի ունենալու Ալեքս թիեթրում։ Դուք պաստառի վրա տեսնում եք մանրամասնությունը։ Հայ Հեղափոխական Դաշնակցության 132-ամյակի հանդիսություն, մասնակցությամբ Հոյդա բյուրոյի և Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչներ Հակոբ Տեր Խաչատուրյանի և Իշխան Սաղաթելյանի, ինչպես նաև Ամերիկայի Հայդատի հանձնախմբի տնօրեն Արամ Համբարյանի, Գրենդելի Ալեքս թատրոնում, կիրակի փետրվար 19-ի երեկոյան ժամը 18:00-ին, մուտքը անվճար։